Կարծես իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք հայտնի հոգեբան Միհրդատ Մահդասյան ինշագացյուն պարոն Մահդասյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մահդասյան, վերջին 2 օրերին մենք տեսնում ենք իրադարձություններ բազմաթիվ, որոնք այսպես ասած կարելի է մեկ բառով ուղղակի քաղաքական գժանոց անվանել, հա։ Սկսած Սյունիքի իրադարձություններից դժվար է հիշել մի ժամանակ, երբ երկրի ղեկավարին, այսպես ասած, ուղիղ աչքերին նայելով հայհոյանքներ հնչեցվեն ընդ որում անձնական։ Ինչու հասանք այսօրվան։ Տեսեք, այն ինչ որ տեղի ա ունենում վերջի օրերին, դրամաբանական է, բայց այս վերջի շրջանում եւ Երևանի փողոցներում եւ տարբեր շրջաններում մենք ունենում ենք նմանատիպ միտինգներ, հա, ասենց ասեմ, հավաքներ եւ ժողովրդական բողոքներ, մանավանդ անցած տարվա նոյեմբերի 9-ի Չարաբաստիկ այդ ստորագրումից հետո, երբ որ ակնհայտորեն պարզվեց, որ այս իշխանությունները դավադիր են եւ Ադրբեջանի շահերն են պաշտպանում։ Եվ այսօր Սյունիքում հայերը, ուղղակի, այսպես ասեմ, Սյունիքցին ամբոստանում է դրա դեմ։ Ինքը ուղղակի ուզում է ապրել Հայաստանում։ Վերջի մի քանի ամսում անընդհատ հնչում է Ալիևի կողմից Սյունիք, Զանգեզուր եւ այլ իրավիճակները, հնչում այն, որ պետք է ճանապարհներ բացվեն, որ իրանք վերադառնալու են մինչեւ Երևան եւ այլ իրավիճակներ, եւ բնականաբար Սյունիքցին այդ վտանգը պիտի զգա եւ պիտի ինչ-որ մի ձեւի փորձի կանխել, հա, այսպես ասեմ, կանխել։ Իսկ քանի որ մենք ապրում ենք դեմոկրատական երկրում, ապա այդ կանխելու ձևերից մեկը նաեւ այս պրոտեստներն է, որը որ տեղի ունենում։ Այստեղ շատ երկրորդային է մեր իշխանությունների պահելավոճը, որոնք որ փոքրիկ երեխայի պես ինադու փորձում են անել, հասկանալով, որ հանդիմությունը ինչ-որ բան է, հա, այտես մարդիկ բողոքելու են, իրակ միևնույն է գնում, հասնում են ինչ-որ տեղ, միևնույն է ինչ-որ բաներ անում են։ Այլևս ակնհայտ է, որ այս իշխանությունները ժողովրդի կողմից մերժված իշխանություններ են, եւ լեգիտիմության մասին խոսել այս իշխանությունների մասով ուղղակի ծիծաղելի է, որտեւ այսօր վադրությամբ համոզված այս իշխանությունները չունեն լեգիտիմություն։ Եվ աշխարի բոլոր այն կազմակերպությունները, որոնք գոռում են դեմոկրատիայի մասին, գոռում են նրա մասին, որ իշխանությունները պիտի լինեն լեգիտիմ, ինչ որ ցուցակներ ունեն, որի որ տեղում ենք ըստ դեմոկրատիայի, մենք մամուլի ազատության եւ այլն, չէ՞, ինչ-որ նոր բաներ կա։ Սա կարծում եմ, որ պիտի շատ ուշադիր հիմա ու մտահոգ լինեն այդ հարցով, որ Հայաստանում մենք ունենք ոչ լեգիտիմ իշխանություն, որը ոչ մի կերպ չի արտահայտում ժողովրդի կամքը։ Այդպիսի բան գոյություն չունի, որ դա ակնհայտ երևաց Սյունիքցիների հարցով։ Ես շնորհակալ եմ բոլոր այդ Սյունիքցիներին, որտեւ երևի Սյունիքցիները ամենա գեղեցիկ ձևով այդ ցավալեցին Երևանում, այդքան արտահայտիչ չէր այդ ամենը, ինչքան Սյունիքում։ Այսքան պարզապես ոչ վախ կա, ոչ հարգանք իշխանության նկատմամբ։ Վախը այսօր վադրության պապահովում են այն ավտոմատավորները եւ ոստիկանության այն մեծականակ, հա, ռեսուրսները, որը որ այսօր օգտագործման նման բաների վրա։ Վախը ապահովմանա, որ թակուն այդ այցերը կատարվում եւ երեկոյան ժամերի, գիշերվա ժամերի եւ նույնիսկ այն տները, որտեղ մտել է Փաշինյանը շորնուխում, այդ տան անդամները հետո հարցազրույց են տվել եւ ասել են, որ իրանք չեն ուզեցել այդ մարդուն ընդունել, բայց իրականում ՀՄԿ-ի Հայաստան դա ներկայացվել է որպես, չգիտեմ, ինձևի, հա, դրական ընդունելություն, բայց այդ նույն կինը, ում ընդունել էր, այդ կինը ասել էր, ինքը գիշերը ով է գալիս, ինչ արա եւ այլ եւ այլ բաներ, չէ՞, բողոքները եղան եւ մի տղամարդել ընդեղ, եւ սա հրապարակված փաստերի մասին եմ ես խոսում, ինչ նշանակում է վախին, իսկ մնացածին, գիտեք, հարենիքը վաճառած մարդ է ինչ բարոյականության կամ ինչ ներքին ցենզեր պետք ունենա։ Դուք հասկանում եք, ինքը անցել ամենաբարձր վերին ցենզերը։ Չհաշված այն մի պատգամավոր ունենք, նախարարին ձեռքը մի հատ Դավեն, ահա, այնտեղ որ ասում է բոլորը պիտի պատժվեն, բան եւ այլ եւ այլ, այս ֆաշիստական արտահայտումները, ես ուղղակի մի բանի վրա եմ զարմանում, նախկինում, եթե նախկինում բառը հիմա շատ ակտուալ է, էլի, եթե նման թեց կիսատոտ կոչ լիներ, ասենք Արմեն Աշոցյանի կողմից, ես համոզված եմ, որ Ազատություն ռադիոկայանը, ԱՄԵԿ+ը եւ մնացած բոլոր այս դեմոկրատական
լրատվականները դրանք անդրադառնային։ Հիմա ԱԿՀ-ի ժողովի падգամավորը խոսում է բրեժից, հա, ինչ որ ցասումային։ Ու սրան ոչ մեկը չի անդրադառնում, սա համարվում է դեմոկրատ, սա է դեմոկրատիա, ես ուզում եմ հասկանալ։ Պարմադասյան, ավելին ասեմ, այսօր ազգային ժողովի Միքայել Խմբակցության падգամավոր Հրաչյա Հակոբյանը ասում է, որ շատ լավ է այդպես, պետք է ստորացնելով տանեն քնչական կոմիտեներ եւ այլ եւ այլ, այսինքն նրանք ընդունում են, որ տանում են մարդկանց, բերման են ենթարկում եւ ստորացնում են։ Ես ուզում եմ Հրաչյա Հակոբյանին դիմելով ասել, որ այդ ստորացնել բառը մի փոքր իր համար մանավանդ, հա, շատ թող մտածի դրա մասին։ Մարդը կամ ստոր լինում է, կամ չի լինում։ Չեք կարա Քաջարանի քաղաքապետին կամ Մեղրիի քաղաքապետին ստորացնել, որովհետև դա արժանապատիվ հայեր են։ Այ Հրաչյա Հակոբյանը մինչև ազգային ժողովի падգամավոր լինելը լա ստոր եղել։ Հիմա էլ է ստոր եւ շարունակելու է ստոր ապրել իր կյանքը։ Եթե մարդուն համարում է, որ 15 ոստիկան թևերը օլորելով ու ասֆալտին փռելով ինչ որ մեկին դա ստորացնում է, ապա չարը, չար սխալվում են։ Հաճույքով թող գան 15 հոգով, իսկ ամեկը որ կարա 15 ոստիկանի դեմ առնի, հա, դա ինչ են շկում, դա ինչ ստորացման մասին է խոսքը։ Պարմադացյան, բայց այդ մարդը իր համոզմունքները չի փոխել։ Ստորացում կլներ, եթե Քաջարանի քաղաքապետը վաղ կանգներ ասել ներողություն։ Այսա կլներ ստորացնել։ Բայց այդ մարդիկ չեն ասել ներողություն, եւ վաղը նման միջադեպի դեպքում էլի դուրս են գալու, էլի ասելու են, էլի ողջունելու են իրան որպես ամբարոյականի զավակ։ Ես կրկնում եմ հիմա, ցիտում եմ ուղակի մի քիչ ավելի փափուկ խոսքով, որը որ համոզված եմ բոլորս 3 համացանցում դիտել ենք այդ վիդեո նյութերը, դες համոզված մարդիկ են, ինչ ստորացման մասին է խոսքը։ Ստորը դա այդ օլոր մոլոր գնացողն է, ստորը դա հետույքա բնակներն են, հա, աղիքա բնակները, որոնցից մեկը նաև այդ Հրաչյա Հակոբյանն ասացն է։ Ընդ որում հայհոյանքներին պատասխան չհնչեց Սյունիքում համենայն դեպս Նիկոլ Փաշինյանը վիրավորվել էր կապիտուլյանտ բառից, որից արձագանքեց եւ ասաց՝ «Արա դու ես կապիտուլյանտը»։ Էս էլ է պահելա ձև, էս էլ է ոչ արձագանքելը։ Ես ցես ասեմ, նույնիսկ կամայական միտինգների ժամանակ, նույնիսկ դասական գրականությունում գրված է, որ անպայման լինում են պրովոկատորներ, անպայման լինում են մարդիկ, ովքեր որ հակադարձ իչոր բաներ են խոսում։ Եվ ոչ մի ձևի կատեգորիկ չի կարելի հակադարձել այդ մարդկանց կամ դիալոգի մեջ մտնել այդ մարդկանց հետ։ Նիկոլ Փաշինյանը խախտեց նաև այդ տրիվիալ կանոնները, որը որ ինքը կարող էր պահել։ Եվ երկրորդը, ես չգիտեմ ինչի ինքը կապիտուլյանտից վիրավորվեց, միգուցե դա Սերսարքսյանի բառն էր ու այդ բառը իր համար վիրավորական էր հնչում, որտեղ այսօրվա դրությամբ ակտուալ է այդ պիտակ այսօր իր վրա, հա, եւ Մերժի Սերժին այդ կարկախոսը ինքը դարել է այլևս սին։ Միգուցե հենց սա է իրանց հավացնում, չգիտեմ։ Սա էլ երկրորդ հայրն է, հետաքրքիր չի, որովհետեւ մենք հիմա խոսում ենք անձերի եւ ամբիցիաների մասին, իսկ իրականում խնդիրը շատ ավելի մեծ է։ Մենք այս պահին կորցրել ենք մեր պետականությունը, մենք կորցրել ենք մեր հայրենիքը, մենք կորցրել ենք մեր ինքնությունը, մենք կորցրել ենք մեր պատիվը, այս այն բոլոր բաները, որով մենք միշտ գլուխ ենք կովացել։ Նախկինից հայ եղել է միշտ պատվով, հայ եղել է միշտ թասիբով, սենց ասեմ, հա, ամոթ, աբուր, սենց բաներ ենք ունեցել։ Մենք այսօր տեսնում ենք արտահայտումներ, որոնք լրիվ հակառակն են ապացուցում, հա, սենց ասեմ։ Մենք տեսնում ենք հայ ազգը ներկայացնող վարչապետի, որին դեմ արդեմ հայհոյում են ու ինքը այդ հայհոյանքների ներքո քայլում է քաղաքում, ձև տալով, որ այդ ամենը չկա։ Մենք ամեն անգամ, երբ նման իրադարձություն են տեղ ունենում, մտածում ենք, որ սա վերջն է եւ պիտի ժողովուրդը ոտքի կանգնի, հիմա ցասում, այսպես ասած, մեծանում է եւ այլն, ու բախվում ենք այդ անտարբերությանը, հա, մարդկանց։ Պարոն Մադացյան, այլ քանի ամիս եւ քանի տարի պետք է, որ այն մարդիկ, ովքեր դեռևս սատարում են, դեռևս չեն գիտակցում մեր կորուստների չափերը եւ այլն եւ այլն, այսպես ասած, վերադառնան իրականություն։ Ես չեմ կարծում, որ մարդիկ չեն գիտակցում մեր կորուստների չափերը, ուղղակի մենք պիտի կարողանանք, մենք մի քիչ տակ տեղից ենք, ես մի քիչ տակ տեղից եմ խոսում, որովհետեւ 2018 թվականին ես դեռևս այս բաների մասին խոսել եմ, հա, դեռևս 2018-ի վերջում խոսել եմ, որ Արցախը հանձնվելու է, ես դեռևս 2018-19 թվականներին խոսել եմ, որ ադրբեջանական ֆինանսներով է եղել այս հեղաշրջումը, եւ իմ համար ոչ մի նոր բան կամ հիասթափություն տեղի չի ունեցել։ Բայց եկեք նայենք այն բազմահազար մարդկանց, ովքեր 2018 թվականին դուրս են եկել փողոց, փողոց են փակել, ոգևորված, որ հայրենիքում ինչ-որ բան են փոխում։
իրանք չեն դուրս եկել որպեսի Նիկոլը գա իշխանության ու հայրենիք վաճառի, չէ, դու համայն դեպս մեծամասնություն է դրանցից։ Եվ այսօր դրանցից մեծամասնությունը այդ մարդիկ հիասթափված են։ Ու սա արդար հիասթափությունն է, որ իրանք գրում են։ Սրանք ունեն տարբեր հոգեբանություններ, ինչ որ մեկը մտածում է, որ հիմա որ ինքը բարձրաձայնի, որ ինքը սխալվել է, այդ 5000 զոհերի մեղավորներից մեկն էլ ինքնա դառնալու։ Ու դրա համար լրում է, չի բարձրաձայնում, որովհետև կատաստրոֆա է տեղի ունեցել, կիսել մեղքը ոչ մեկ չի պատրաստվում իր հետ, հա, իրականում է զոհերի ինքնա տվել, բայց երբ որ ես ասում եմ, ես հրապարակում սատարել եմ Բաշինյանին, դուս է գալի, որ ես էլ մասնակցությունն է, չէ՞։ Բայց լրությունը նաև կատաստրոֆայի շարունակությունն է, այսօր էլ մենք դուք խոսում եք իրականության մասին, բայց եկեք խոսենք եսի արտահայտումների մասին։ Այդ մարդիկ այդ արտահայտումները ունեն, կամ մարդիկ, որոնք հասկանում են, որ այլևս ոչինչ չի փոխվի։ Եթե այս բոյի խափեցին, ապա շարունակական խափելու են էլի։ Հիմա այս ծևի, այն ծևի, առանց ինձ ինչ ուզում են թողանեն, ես էլ իմ կարտոֆիլը մշակեմ ու սրանով վերջանա։ Կամ մարդիկ, որոնք արտահայտվում են, ինչի՞ չէ, կան է դրան այդպիսիներն, որոնք ներողություն են խնդրում, արտահայտվում են եւ դառնում են ակտիվ ընդդիմադիրներ։ Մի համարեք, որ այսօր այսօրվա իշխանությունները ունեն որոշակի համակիրներ։ Այսօրվա իշխանությունների համակիրները մնացել մարդիկ, ում կյանքի նպատակը ոչ թե եղել է սեփական անձի կայանում, կայացումը, այլ դիմացինին վնաս տալը։ Մենք ունենք այդ հասարակությունը։ Եվ եթե դիմացինին վնաս տալու ռակուրսից հա դու հասկանում ենք, որ սա դե մենք ունենք, չէ՞, հիմա մարդիկ, ովքեր ինչ որ արցախցի են հայոյում կան, չէ՞, այդպիսի հայեր էլ ունենք, չէ՞, անիմաստ ինչ որ բան են անում։ Այս րանք մինչև վերջը սատարելու են Նիկոլ Փաշինյանին, որտեղ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին, երբ որ գալիս էր իշխանության, եթե դուք հետ նայեք, մենք փորձեք նայել այդ միտինգները։ Ամբողջ միտինգների ընթացքում չի եղել ոչ մի կոնստրուկտիվ կոչ, եղել է դեստրուկտիվ կոչ։ Մերժենք, քանդենք, փլենք, հասկացար, հա, ոչինչ չասնենք, դատենք, փրենք ասֆալտներին, ծատերին ծեփենք, տեսեք դեստրուկցիա։ Չի եղել ոչ մի կոնստրուկցիա։ Որ կոնստրուկցիաները, որ արվեց, օրինակ, քաղաքապետի ընտրությունների, այն տիպը մետրոյի կայարան ենք բացում, չէ՞, կոնստրուկտիվ ինչ որ բաներ, այդ կոնստրուկցիաները ինքան էին իրականությունից շեղված ու կտրված, որ այժմ նույնիսկ ծիծաղելի են, ու մենք նույնիսկ դրանք չենք էլ անդրադառնում։ Բայց սերու համերաշխություն խոսքանում էին ամեն դեպքում Պարմադացյան։ Նիկոլ Փաշինյանի տեխնոլոգիան հետևյալն էր. Ինքը դեստրուկտիվ կոչերով հանեց այն mass-ան, որը որ դեստրուկցիայի պիտի գնար։ Ինքը բարձրաձայնեց այն արժեքները, որը խլելու էր ժողովրդից։ Ինքը ասեց՝ «Հպարտ քաղաքացի, հպարտությունը խլեց, ուրամ էս հպարտություն մտնայեք»։ Ինքը ճունի է պարտություն։ Այդ հպարտ քաղաքացիներ քայլում Քաջանի փողոցներում ու իրան դիմում էին որպես անբարոյականի որդի։ Դա պարտությունը, հա, տենց արնում պարտությունը, կամ արժանապատիվ քաղաքացի, հիմա որ մի հայնա Մոսկվայում արժանապատիվ մանգալի, օրինակ, կամ Արգենտինայում, կամ որևէ մի տեղ, դուք հասկանում եք, առաջ մենք ոնց էինք ապրում, ոնց էինք անում, դրսում սփյուռքահայեր, իսկ մի անտեսեք դրանց, միայն Ռուսաստանում Հայաստանի չափ մարդ է ապրում։ Հիմա մարդիկ մտնում են, տեսնում են ադրբեջանցի սեղանին նստած մի տեղ հաց են ուտում, թողուն գնում են, չեն մնում, խոսապում են ադրբեջանցիների հետ բանանելուց։ Մենք արդեն կես տարի է Ալիևի հաթաթաներն ենք լսում, կոմիկ ծրագրեր ադրբեջանական Նիկոլ Փաշինյանի եւ Բանի օգտին, եւ ի՞նչ ենք տեսնում ազգային ժողովի ամբիոնից արտահայտված երրորդ դասարանի պրիմիտիվության մի ոտանավոր ուղված Ալիևին։ Էսա մեր հակադարձումը։ Բայց համաձայն եք, որ ժողովուրդն էլ այսպես ասած անհանդուրժողականություն չի դրսևորում եւ կուլ է տալիս հերթով այս ամենը։ Այսօրվա դրությամբ ապաթիայի մեջ է, ես նորից եմ ասում, ես մեղադրելու չի ժողովրդին։ Ժողովրդը շատ ծուրա խափվե։ Շատ ամենամեծ level-ի վրա է խափվե, ամենամեծ արժեքների վրա է խափվե։ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ ես գալիս եմ, որպեսզի հարուստներից խլեմ, то есть դա հին post է, էլի, հենց ֆրանսական հեղափոխություն է օկտեմբերյան, հարուստներից խլենք, բաժանենք աղքատներին։ Ոչ մեկը դա չի իրականացրել։ Լենինը, որ հարուստներից խլեց, ինքը աղքատներին չբաժանեց։ Գիտենք էլի, որ դա չի ճիշտ։ Ինքը սարկեց կոլխոզ, սովխոզ, բան ասեց, այսօրվանի ձերն է, մտովի։ Իմացեք, որ ձերն է, բայց իրանը չէ, էլի պետական իրանը, չէ՞, ու մարդը այլևս ոչինչ չունեցա որպես սեփականություն, ասած։ То есть զրկեց սեփականությունից ընդհանրապես։ Հիմա նույնը սա էր, ասեց, հարուստներից խլեմ ու բաժանեմ ձեզ։ Հիմա ժողովուրդը իր պրիմիտիվության մեջ ընկալեց այսպես, որ հեսա ինձնից խլելու է այս բաժակը, այս բաժակը կիսելու է 3 միլիոն մասի, հա, ու դուրս ծեցելու են մի օր, հասկացար, ու այդ իրա մասը վերելու են տանինը։ Ինչև էt ասվել էր թվեր, որ երբ որ բաժանում ես, դու լուրջ թվեր ա դառնում։
հասկացա՞ք, այս ինչը գողացել է 4 միլիարդ դոլար Հայաստանից, որտեից դե 4 միլիարդ դոլար չեմ հասկանում, վերջը, այն մյուսը գողացել է այս, այն մեկը 50-50 փայ է, բոլորիդ հետ, այս մարդը չի հասկանում որտե է իր այդ փայ, որտեվ ինքը կարտոշկ են ցանում, 2 տոննա հանում, այդ 2 տոննա ծախում, կամ փոխանակում, այդ է, միտեղ այդ 50%-ը սաշիկը մտնում, բայց ինքը չի ճոգում որտե։ Ասում եմ, եթե այս տարի մեր եկամուտը կազմել է 2 միլիոն դրամ, ուրեմն 4 ա եղել, 2-ը սաշիկը գողացել է, դե մարդը ասում է, էլի։ Հասկացա՞, տրամաբանությունից դուրս էս մարդիկ սկսեցին հավատալ էս ամեն ինչին։ Հիմի անցավ հեղաշրջումը, մի կես տարի սպասեցին, բռնեցինք սրան, փռեցինք ասֆալտի սրան, դե էսա կբռնեն, կդատեն, կդառնա 3 տարվա ընթացքում, ոչ մեկի իրաց դուրը չստեցեց ու 100 դոլար չտվեց։ Դրան գումարած արտակնային աշխատանքները փակվեցին կորոնավիրուսի հետ կապված, գների թանգացում տեղի ունեցավ եւ այլն։ Աննախադեպ բանը, վառելիքի գինը, մտնեք վառելիքի գինը ինչ է դարձել հիմա, հա, կատաստրոֆա, ամբողջ ավրանքները թանգացան, զատիկին ձու չկա։ Ոսենց դառնում, ասում եմ, իղբայր, մեզ ասում էին, որ հեսա մենք բրցանք, բա մենք դուրս եկանք փողոց, բա մենք շուր տվեցինք, վառեցինք, ես չգիտեմ ինչ արեցինք, հա, գնացինք կայնեցինք, այն հոմոսեքսուալիստի կողքը չէինք սիրում, այն հոմոսեքսուալիստը, բայց քանի որ գաղափար ունեին, գնացինք կայնեցինք կողքը, որպեսզի հասկացեր, հա, հիմա էստեղ խապեցին, հիմա բա էսաղը խապելու են էլի, դուր չի գալի, սա ի՞նչ է, որ չկա այդ դժգոհությունը, սա ուրիշ խնդիր է, որտեղ այսօրվա դրությամբ էմոցիոնալ համոզա ժողովրդին, որ այլևս բանա փոխվելու, շատ դժվար է լինելու բոլորին։ Նիկոլ Փաշինյանը արել է ամենասարսափելի բաները, հասկանում եք, ինքը խաղացել է ամենա այն շեմային բաների վրա, որից առավել մետամակարդակ դու չունես, դրա ամելի մետամակարդակը, որ իրոք երկրորդ Քրիստոսի իշնիստեղ էլի կարողա չհավատա, ստեղ երկրորդ կարծիք, ես ասում եմ, հիմա երկրորդ Քրիստոսի իշնի Երևանում, Հայաստանում կբռնեն խաչել, չեն հավատում ու ազնիվ կլի դա։ Բայց ինչու են հավատում մինչև հիմա Նիկոլ Փաշինյանին, նույն սոցցանցերում տեսնում ենք, որ այսօր վիրավոր ազատամարտիկին բերման են ենթարկել, տակը գրում են լավ են արել։ Ինչ, տեսեք, կարակ հասկանաք, որ Նիկոլ Փաշինյանը նաև թելադրեց մի հետաքրքիր կանոն, աղանդները իր հերթին, որ մենք նախկինից ունենք այս բաց թողումը, ու իմ համար դա միշտ եղել է ցավոտ, ու ես միշտ խոսել եմ նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունում աղանդները ավելի մեծ հզորություն ու ուժ են ձեռք բերում, քան մեր առաքելական եկեղեցին, սա նոր բան չի, բոլորս ենք հասկանում, հա, երևի թե, օրինակ այդ նույն կյանքի խոսք աղանդը մասին 100 անգամ հեռուստահաղորդումներ են եղել, ես դեմ արտահայտվել եմ եւ այլն, ու այսօրվա դրությամբ կյանքի խոսք աղանդը ակտիվ աջակցում է Նիկոլ Փաշինյանին, ես ձեզ ասեմ, դա փոքր թիվ չի, բավականին մեծ թիվ է, դրան գումարած հաշվեք մարդկանց, ովքեր որ ունեն ասենք երրորդ դասարանի կրթություն, բայց ասենք չգիտեմ, հա, Աբարանի Ղազնաֆա գյուղից կարողանում են մտնել ինտերնետ, Facebook-ում մի հատ էջ բացեն, անունը դնեն Արմեն Ռուդոլֆովիչ, կարա չէ դնի դա, իհարկե, ինֆորմացիայի մեջ էլ գրի փիլիսոփա, հասկացա՞ր, անկախ փիլիսոփա, չէ, կարա չանի, ու որից հետո սկսի ինչ-որ կոմենտներ գրել, մենակ նրա համար, որ աժոտաժ առաջացնի, հայտնիություն ձեռք բերի, ինքը թքած ունի ինչ ա գրում, էպոտաժային հայտնիություն ձեռք բերելու մանեկողները, որոնք որ առավոտ վերցնելու է իրակովին, հանելու է հանդը, իրիկուն գալու է տուն, ինքը էտ ա ու հասկանում ա, որ դա իր ամոթ չի փոխվելու, բայց հիմա ինքը կարա էպոտաժային հայտնիություն ձեռք բերի, ու Արմեն Ռուդոլֆովիչին ես սկսեմ ճանաչել Երևանում, ասեմ, այ մի Նիկոլական կան, դե կապ չունի, Նիկոլական, ոչ է Նիկոլական, հասկացանք, չէ՞ ինչ ես խոսքը, ահա, դες էս անոնիմությունը, էս իրական աշխարից կյանքը տեղափոխելը դեպի վիրտուալ աշխարհ, սա հայրենիքի օգտին չէ, որովհետև վիրտուալ աշխարհում չկա հայրենիք, ի՞նչ հայրենիքի մասն է խոսքը, չկա այդպիսի մի բան, սահման չկա գծած, սահման չի պահվում վիրտուալ աշխարհում, վիրտուալ աշխարհում, այդ սոցիալական ցանցերում մենք չունենք եզրագծած հայրենիք, մենք խոսում ենք Ամերիկա, մեր բարեկամ չկա, չէ՞ սահման, հանգիստ խոսում ենք, մենք կարող ենք մտնել ադրբեջանց ու կայքի տակ բան թողել, չէ՞, սահման չկա, չէ՞, կամ ադրբեջանցի մտնի մեր կայքի տակ ինչ-որ բաներ թողի, չէ՞, ինչ մեր գրառումների տակ, դե սահմաններ չկան, դե չկան, չկան, ինքը վիրտուալ աշխարհում ապրում, վիրտուալ աշխարհում չկան հեղինակություններ,
հա, որտեղ կարա այդ նույն Ամբարանի Ղազախանգյուղը, ասում եմ, սա է բան եմ ասում էլի, հա, ձևի համար եմ ասում, աբսոլյուտն է այդ գյուղնակիչներին չեմ ուզում վերաբերացնեմ, ուղղակի մտքիս այդ գյուղ եկա, հիմա պատկերացրի քուրի, Ղապանի ծավ գյուղ ասենք, թե հա, այդ մարդը կարա մտնի ասենք, չգիտեմ, չեմ ինչ որ մեկի, էջը, հա, բավականին հայտնի մարդու, չգիտեմ, Էդուարդ Չարմազանովի էջում հասկացար, ու ինչ ասես գրի։ Պարոն Մալցյան, իսկ որ աշխարհում է այսօր գտնվում Նիկոլ Փաշինյանը, ըստ էության դժվար է, հա, եթե մարդկայինորեն պատկերացնենք, անցնել հայհոյանքների միջով, հետո այսպես ասած վրիժառությամբ լծված ոստիկանների ինչ որ հանձնարարություններ տալ, այսօրվա ձերբակալությունները, տեսարանները եւ այլն եւ այլն, սա ադեկվատ մարդու գործողություններն են, թե ոչ։ Տեսեք, այստեղ ադեկվատության խնդիր չկա։ Նիկոլ Փաշինյանը, եկեք մենք ադեկվատություն ասելով ինչ նկատի ունենք։ Հա, ադեկվատ է Նիկոլ Փաշինյանը։ Այստեղ կա կրթական ցենզ եւ ինտելեկտի չափ։ Նիկոլ Փաշինյանը ունենալով ցածր կրթական ցենզ եւ ինտելեկտի չափ, 3 տարի հետո նոր արտահայտեց հետեւյալ միտքը. Ես չէի իմանում, որ իշխանությունը այսքան բարդ բան է։ 3 տարի հետո նոր այդ մարդը հասկացավ, որ իշխանությունը իրոք բարդ բան է։ Հետևեք, ինքը ասել է դրա մասին։ 3 տարի հետո 3 տարի իր ընդվում էր, 3 տարի շարունակ, որ ինքը գնալու է Սյունիքում հարցազրույց տալու, որին դուք շատ ցուր հարցեր տվեցիք, հիշում եք այն 100 հաստ, որ մի մոմենտ այդ ֆուֆլոները անում էր, հա, եւ այլն, ինքը դες ֆուֆլո բաներ է խոսալու, հերոստատուսի գործարան, հասկացա 760%, հուսսես հալա ճուղի պես ընդունվելու է։ 3 տարի հետո նոր ինքը հասկացա, որ իշխանությունը բարդ բան է, ինքը ուղեղա պահանջում, խելքա պահանջում, ռեսուրսա պահանջում։ Հիմա այդ նույն բանը մի քիչ ինտելեկտով մարդը 2 ամսում կհասկանար։ Նիկոլ Փաշինյանին 3 տարի պահանջվեց։ Սա մտավոր հետամնացը։ Հասկանում եք։ Իսկ մղումները, որ Նիկոլ Փաշինյանը ունեցել է, իրանք հետևողական են եղել։ Ես փաստերով եմ ասել, 2018 թվին Նիկոլ Փաշինյանի խնդիրը դեռևս 2008 թվին եղել է հայրենիքը վաճառել։ Եվ 2008 թվի մարտի 1-ի համար ես շնորհակալ եմ Ռոբերտ Քոչարանին, որ կանխեց այն, ինչ մենք հիմա տեսնում ենք։ Որտեվ եթե 2008 թվի մարտի 1-ին չկանխվեր, մենք դա կունենայինք 2009-ին, 10-ին, 11-ին։ Մենք եւս 10 տարի կարողացանք վայելել Արցախը։ Վայելել արժանապատվություն, վայելել հպարտություն, վայելել հայրենիք, հաղթողի կեցվածք, հերոսներ, որը մեզնից խլելու էր Նիկոլ Փաշինյանը 2008 թվին։ Սա էր լինելու։ Ինքը սրա համար էր գալիս։ Իրա կոչերը սա էին։ Այն մի հատ բան ունի գրած։ Ես միշտ ասել եմ, էլի բոլորը, ախա Նիկոլ Փաշինյան, ո՞ր մեկը դա կարդացել է երկրի հակառակ կողմը, այ այտենց մի հատ գրված կա։ Կարդացել եք։ Բա վերցրեք, կարդացեք։ Ախա թշնամուն, որ մեկի դեմ պայքարում, ասի կարդաս, հասկանաս սրա ուղղի կառուցվածքը։ Այս մարդը թուրքի գրած գիրքա դա։ Դա հայ գրած գիրք չի։ Դա կոսմոպոլիտ թուրքի գրած գիրքա, ադրբեջանցու գրած գիրքա։ Նույն նկատով, նույն ու այն ինչ էսօր տեղյա ունենում այդ գրքում գրած ա եղել։ Հասկանում եք, ինչ եք որոշել, որ ինքը ադեկվատ չի։ Շատ ադեկվատ ինքը գնաց մինչև վերջ։ Շատ ադեկվատ գումարներ են եկել 2018 թվի հեղաշրջման համար, հասկացա, դրանք շատ զգալի գումարներ են ու ադեկվատ գումարներ են Ադրբեջանից ու Թուրքիայից։ Շատ ադեկվատ էսօր Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարները պաշտպանում են մեր վարչապետին։ Միակ պաշտպանողը իրանք են։ Եվ ազգային ժողովի ամբյոնից էլ թուրքասիրություն է քարոզվում ապրիլի 24-ին։ Շատ ադեկվատ ազգային ժողովի պատգամավորների մի մասը հենց թուրքասերներ են, որոնք նախկինում եղել են ու ակտիվ մասնակցել են տարբեր ՀԿ-ների եւ այլ եւ այլ ձևերով։ Շատ ադեկվատ Սորոսից ծնվում ենք։ Իդ որ դե եղավ այդ անադեկվատություն։ Ինչա, բերելա մի հատ հայրենասեր կոխելա մեջները, չկա մի հատ հայրենասեր ցույց տվեք։ Դե ով էլ քիչ թե շատ կար դուրս եկավ այդ։ Հենց այսինքն ինքը չէր ճանաչել, որ սա հայրենասեր է, հենց տվեց պաշտոն, ասաց դրսևորեց հայրենասիրություն, հանեցին։ Դες մի հատ հայրենասեր ցույց տվեք այսօրվա իշխանության մեջ։ Չկա դες բան։ Լավ, այդ պատահականության սկզբունքով, այսքան 100 մարդու մեջ մի հատ հայրենասեր չկա, ուրեմն նպատակային համբեր չէ այդ սա։ Վերցվեց Արայիկ Հարությունյանին, դրվեց ԳԳՄՍ նախարար։ Դրեցին չափորոշիչները, փոխեցին։ Հայրենասիրություն բառը դասագրքերից հանեցին։ Այս անադեկվատ մարդու առարկագիծը
Այդքան խորը գնալ, այդ ձևի նայել, որ հայրենասիրությունը պիտի վերանա։ Օրակարգ են բերել, հասկացա, թշնամու կերպարի արժեզրկում, որ ինքը այլևս չլինի թշնամու։ Հարմատացան, բայց հիմա մի իրավիճակում ենք, որ գնացքն այլևս գնացել է, եւ ինքն է պետք է հասկանա, որ այո, ես ուզում եի ուղղակի ցույց տամ, որ պետք չի նայել իրեն որպես անադեկվատ։ Գիտեք, անադեկվատ սարքելով Նիկոլ Փաշինյանին մենք իրան սարքում ենք ամեղսունակ, եւ իր բոլոր արարքները արդարացվում են։ Ասում ենք, դե մենք ենք էլ այս անադեկվատին բերել, ուրեմն մենք ենք մեղա, որ ինքը անադեկվատ է։ Ինքան անադեկվատ է տվեց։ Չէ, ինքը անադեկվատ է եւ մտածած վաճառեց հայրենիքը, մտածած քանդեց հայոց պետականությունը, մտածած վերացրեց Հայաստանը աշխարհի սերեսից, եւ այսօր վստահ ասեմ, եթե մենք դեռևս ունենք Հայաստան, ես կարծում եմ, սա իմ խորին կարծիքն է, որ մենք պիտի շնորհակալ լինենք Ռուսաստանի Դաշնությանը, որը գարանտ է այսօր մեր պետությանը, գարանտ է, այլապես Ալիևի ախորժակով, Էրդողանի ախորժակով վաղուց եկե հասել էին Երևան, ու ոչ մեկը թողին չասի, որ հայերը կկարողանային պաշտպանել այս վիճակում։ Իդեպ իր երկրում Նիկոլ Փաշինյանը խաղապահների ուղեկցությամբ էր շրջում Սյունիքում, նաև դրա համար եւ պետք է շնորհակալ։ Մենք վերջի շրջանում այն տղաները, որոնք որ այսօր ձերբակալված են, մեր սահմանները իրանք են պահել։ Ոչ թե որպես հայկական բանակ, այլ մեկը որպես գյուղապետ, մյուսը որպես քաղաքապետ, որպես համայնքի ղեկավար, համայնքի լիդեր, որը կապ չունի Նիկոլ Փաշինյանի հետ։ Գորիսի քաղաքապետը զենքը ձերքին, այդ տղան հասկացել կռիվը արե։ Մի անգամ բռնեցիք, մի անգամ փորձեցիք դատել, արդարացվեց, դուրս եկավ։ Գուցե այստեղ է։ Այդ տղան այսօր հայոյում է, բայց այդ տղան բացի իր հայրենիքից ուրիշ բան չունի այս երկրում։ Սյունիքի բոլոր քաղաքապետները այդպիսին են։ Քյալեն թափած հայրենասերներ են։ Այդ իրանք իրանց հայրենիքի իրանց գյուղի համար արուն տվող տղաներ են, ու իրանց համար մեկը ով կլինի, իրանց գյուղն է, իրանց համայնքն է, իրանց քաղաքն է, հասկացա՞ք։ Հիմա Գորիսը, Քաջարյանը տեսնում է Թուրքին, Նիկոլ Փաշինյանը խուսափում է որոտանով գնա Ղափան, ինքը գնում է մի ճանապարհ, որովհետև հասկանում է, որ այնտեղ խնդիր կա, այդ են խնդիրներ, որ հեռախոսը համար էին տալի, ասում են, որ գերին գնեք, զանգեք։ Եթե հեռախոսը համարը թո վերցնել, ձերը գնար այդ ճանապարհով իր ավտոմատչիկներով, բայց գյուղացուն ասում է, նստի քո ավտոն քշի այդ ճանապարհով, քո մթերքը տարբեր, բայց ինքը չի անում, օրինակ չի ծառայում, ինքը փախտում է Տաթևովա գնում, հա, այդ վատ ճամփով։ Իմ ասածը սա է, հասկանում եք, դուք մենք մի հատ ֆարսի երկրում ենք ապրում, հա, ու այս երկիրը այլևս չի կարա։ Մենք ասում ենք Ռուսաստանի Դաշնություն, բայց եկեք հասկանանք, արդյոք Ռուսաստանի Դաշնությունը պարտավոր է մեր գարանտը հանդիսանալու։ Այն դեպքում, երբ որ այսօրվա իշխանությունները հնարավոր բոլոր տարբերակներով հայոյում են Ռուսաստանի Դաշնությանը, բոլոր տարբերակներով, այնտեղ Ռուսաստանի Դաշնությունից բանանում, ստեղ ֆարշեր են սարքում, ԵԽԽ-ում էլ կողմեն քվյարկում Նավալնու այդ հետ կապված Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին, հասկացանք, չէ՞։ Դες հասկանում եք ինչ ենք անում մենք, մենք հիմա մեր իշխանությունը մտածածին կորցանում է, որտեղ եթե այսօր Ռուսաստանի Դաշնությունը մեզից նեղանացի, դե գնացեք ինչ ուզում եք արեք, վերջացավ։ Գուցե դրանից ձգտում են, պարոն Մադացյան։ Ես չեմ կարող ասել այսօր ինչին են ձգտում այսօրվա իշխանությունները, համենայն դեպս իմ պայքարը եւ իմ նպատակը եղել է հայրենիքի ու պետականության պաշտպանելը։ Եվ ես այսօր կանգնելու եմ բոլոր այն մարդկանց կողքին, ովքեր որ այս իշխանություններին հերացնելու միտում են ունենալու եւ Հայաստանի պետականությունը վերականգնելու միտում են։ Ինչու հոգեբանական առումով չհաջողվեց ընդդիմությանը, այսպես ասած, միավորվել եւ իրոք փրկել հայրենիքը։ Միգուցե կուսակցություններից որոշներն էլ լավ չեն պատկերացնում վտանգի չափը, միգուցե պատկերացնելուց ամեն մեկը ունի իր տեսլականը, իր ճանապարհային քարտեզը հասնելու համար, որտեղ որքան գիտեմ 17 կուսակցություններն ու բոլորին ինչ ասեմ, որտեղ բոլոր կուսակցությունը ես քիչ գիտեմ, այդ որերն են 17-ը, բայց այդ 17 կուսակցությունները բոլորն էլ մի հարցում իրար հետ համաուն չեն, որ երկիրը կործանվում է ու պետքա փրկել, դրա համար ստեղծվեց հայնիկի փրկության ճակատ, չէ՞, այդպես էր անվանում, կարծես թե, ու մենք բոլորս էլ կանգնեցինք այդ ճակատի կողքին, առանց հասկանալու, առանց իմանալու այնտեղ ով է կուսակցական, то есть սա քաղաքական դրսևորում չէր, ավելի շատ հայնասիրական դրսևորում էր, որովհետև ես համոզված եմ, որ փողոց դուս եկած մարդկանց 90%-ը 17 կուսակցությունից 4-ից ավելի չէր կարողանա թվեր, որ ասել համակրում է, չի համակրում եւ այլն, հա։ Բայց երևի թե դա արդեն հայի հոգեբանությունն է, մենք թիմային խաղալ չենք կարողանում, մենք ինդիվիդուալիստ ենք, մենք լավ բաքսորներ ենք, մենք լավ շտանգիստներ ենք, բայց վատ ֆուտբոլիստներ ենք։
Որտեղ թիմային խաղը։ Հա, թիմային խաղը։ Ու տվյալ դեպքում թիմային խաղի կարիք կար ու թիմային խաղը չստացվեց։ Չեմ կարող ասել չստացվեց, տեսեք, ես էլ շատ երկրորդային, որտեղ ես համոզված եմ, որ ինքը իր միսիան կատարեց։ Ամեն դեպքում ահագին մարդ փոխվեց, ամեն դեպքում որոշակի ճնշումներ եղան, ու թե կուզեն, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ արտահերտ ընտրություններ են լինելու, այդ 17 կուսակցությունների ճնշումը որ չէ լինել, դա էլ չէ լինի։ Դες ինչ որ բաներ փոխվեց, ցոտկի, այնպես չի, որ չեն կարող ասել, եթե ինչ որ բան տեղի ունի, ուրեմն ինչ որ բան փոխում է, դա բնության կանոնն է։ Դες ասել, որ ոչ մի բան չի արվել, չէ, այնպես չի, հա, արդյունավետությունը միգուցե մեր ուզածով չեղավ։ Մենք կուզեինք, որպեսզի այդ 17 կուսակցություններով տեղի ունենար բանը, հա, ասենք իշխանապողությունը։ Բայց ես մի քիչ ուրիշ բան եմ մտածում, հա, եկեք պատկերացնենք, որ մենք ագրեսիվ քայլեր անենք եւ տեղի ունենար իշխանապողություն։ Ինչքանով աշխարհը կընդուներ այդ իշխանապողությունը։ Ինչքանով աշխարհը կհամարեր դա լեգիտիմ։ Պահ կար, որ մենք սպասում ենք, որ զինված ուժերը պիտի կանգնեն, հա, կողքին եւ այլեւել։ Այ ինչքանով դա պուտչ չէր համարվի։ Ես հասկանում եմ, որ աշխարհում կան դեպքեր, որտեղ արվել է նման բան եւ դա համարվել է դեմոկրատական, բայց եթե դուք ուշադիր նայեք, ինչպես 2018-ի իշխանազավթումը, այո, բայց դուք կարող եք նայել, որ այդ բոլոր դեպքերը եղել են սորոսական թևի, սորոսական թևն է եղել զավթող։ Իսկ տվյալ դեպքում մենք հակառակ process էինք ունենալու, որից հետո սորոսական թևը լինելու էր դժոխ ու մի հատ վայնասուն էր սկսելու աշխարհում եւ այլն։ Իսկ մենք այսօր այն վիճակում չենք, որ մենք կարողանանք ասել ոչինչ, թոմիկ չէ, սանկցիաներ կիրառվեն։ Չէ, տենց չի, մեզ համար մի հատ սանկցիայի կիրառումը կարա օրհասական դառնա։ Դες մենք պիտի այսօրվա դրությամբ այնքան նուրբ ու զգուշ անենք այս ամենը եւ այլն։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր որ համարում են, որ դավաճանությունը անդրությունների գնալ, ես համարում եմ, որ կամական ճանապարով այս իշխանություններին վերջ դնելը դա ընդունելի է իմ համար։ Ու եթե դա լինի ընտրություններով, մի գուցե դա ավելի ճիշտ կլինի։ Համենայն դեպս այդ արևմտամետ ուժերին, հասկացար, բերանները լեզու չի դրվի, որ վայրահաչեն վաղը, որտեղ եսի միշտ տեղի ունեցա։ Ամեն դեպքում այդ գեներացվող ատելության ֆոնին, ինչպես եք պատկերացնում նախընտրական քարոզարշավը, արդյոք այն կարող է վերածվել օրինակ քաղաքացիական պատերազմի։ Քաղաքացիական պատերազմ մի քիչ չեմ պատկերացնում, բայց որ մահեր կլինեն եւ սուր արտահայտումներ կլինեն, ես մտավախություն ունեմ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը թելադրել է մի խաղի կանոն, դերևս 2018 թվին այդ ձեր ասած ատելության խաղի կանոնը, որը առ այսօր ինքը ոչ թե գեներացվել, այլ հասել է իր կուլմինացիայի։ Այսօր ազգականը ազգականի հետ շնամացած է, պատրաստ է մորթելու կամայական բանի համար, մենք տեսնում ենք երթուղայինի մեջ դիմակ չդնելու համար դանակահարություն, հա, տեսեք ատելությունը ինչքան է, տես հանդուրժողականություն գոյություն չունի։ Ու կստացի հանդուրժողականությունն էլ էր, չէ՞, սեր եւ հանդուրժողականություն Նիկոլ Փաշինյանի սլոգաններ, որը ինքը առաջի օրվանից մերժեց այդ պսակներով, այդ սև լենտերով, այդ երեխաներին ասելով, որ քո մերը եւ այլ եւ այլ բաներ, հա, այդ որ գնում էին, այդ ես չեմ հասկանում դրա հանդուրժողականության մասը, սիրո մասը եւ այլ եւ այլ։ Ինչ որ է հանդուրժողականությունը այսօր զրոյական մակարդակի վրա է մեր մոտ, եւ մենք մի փոքրիկ միջադեպից փողոցում այնպիսի մի կրքեր են բորբոքվում, որը լ ասելու չի, նույնիսկ դանակահարություններ են լինում եւ այլ եւ այլ իրավիճակներ։ Ընտրությունները շատ դժվար է լինելու, ես համարում եմ, որ եթե եղան այս ընտրությունները, իհարկե դեռևս չենք կարող ասել, որովհետև մենք հիմա մի հատ իրավիճակում ենք, որ ղեկին մի հատ կապի կա նստած, այն էլ նռնակով, ու չենք իմանում, որ կոնք շպրտի կամ որ կոնք քշի մեքենան, որովհետև վաղը առավոտ կարող է պատահին կհարտանա ու որոշի, որ չգիտեմ, հա, Հայաստանը հանձնում է, ասենք, Ուրուգվային, ես չեմ զարմանա։ Բայց ամեն դեպքում, եթե ընտրություններ տեղի ունենան, սա լինելու է Հայաստանի համար շատ կարևոր ճակատամարտ։ Շատ կարևոր ճակատամարտ։ Եվ դավաճան լինելու բոլոր են հայերը, ովքեր չեն մասնակցելու ընտրություններին։ Ստեղ ինձ հետաքրքիր է, որ կողմ կընտրեն։ Հա, ովքեր չեն իրենց դիրքորոշումը արտահայտելու։ Որտեղ այդ չարտահայտելու շնորհիվ 2018 թվին մենք ունեցանք 88% թե ինչքան լեգիտիմության իշխանություն, որը ակնհայտ այդքան չէր, որտեղ են մնացած տոկոսը, ովքեր որ թաքնվեցին տներում ու չգնացին ընտրությունների, թույլ տվեցին, որ Նիկոլ Փաշինյանը գա իրանց լռությամբ։ Մարդասպանությունը մենակ սպանելը չի, տեսնելու աչքերը չեղել է նույն մարդասպանությունը։
Ու այսօրվա դրությամբ հայերենի այս կործանված իրավիճակում անդունդի եզրին գտնվելով չգնալ, ալարել գնալ ընտրատեղամաս եւ այդ բծիչքան դնել քո հավանած ուժին, մեջներից լավին, կեղտերից ամենամաքուրին, ոնց ուզում եք անվանեք, հիմար մեկա ոնց կանվանվի, սա հասկանում եք։ Պարոն Մադացյան, բայց համաձայնեք, որ հիմա մարդկանց, չգիտեմ, թասիբի, նամուսի, սկզբունքայնության այս լարերի վրա խաղալը շատ բարդ է լինելու։ Գիտեմ։ Քաղաքական ուժերը ինչ թիրախ պետք է ընտրեն, որպեսզի կարողանան ընտրազանգված, այսպես ասած, իրենց կողմը ներգրավել։ Ես այսօրվա դրությամբ չեմ պատկերացնում, որ 2018-ին սպառվել է էմոցիոնալ բոլոր ռեսուրսը։ Բոլոր թիրախները ներառվել են։ Եվ թասիբի, եւ բժշկի, եւ դերասանի, եւ մշակույթի, եւ մյուսի բոլոր դիրախները ներառվել են։ Եղել է, խոսացվել է դրա մասին, խափնվել է այդ ոլորտում։ Ասել են մշակույթ, բերել են հուզանք ու զանգ են փաթաթե վզին։ Մշակույթային գործի չհասկացար, յաստափված է։ Հա՞։ Ես չգիտեմ, ասել են կրթություն, հասկացար, բերել են հրապարակում դիպլոմ են նվիրել ու չգիտեմ, չափորոշիչներ են փոխել, Արմեն Երևանցուն է սարքել են գրականության ինչ որ գրողի կերպար։ Հիաստափված է կրթության ջատագովը, հիաստափված է։ Ասել են տնտեսություն, հասկացար, տնտեսությունը իջացրել են չկլասի։ Ասել են փող, բանկ, ներդրում, մեշոկներով այ հիմա եւ այլեւել ու եղել է։ Սաղ ոլորտները ներառվել է։ Ասել են հայրենիք, հայրենիքը տվել են Թուրքիին։ Ասել են հպարտություն, Ալիևը հայոյումա Նիկոլ Փաշինյանին շուրջ արդեն մի տարիա, մի ձեպ չեն պատանավոր ենք ասում մենք։ Մենք ասեք մի ոլորտ, որը թողել են, չկա։ Դուք չեք հասկանում, մենք այսօր չենք օգտագործում հաղթել ենք բառը, որտեղ դա էլ են ապական է։ Մենք այսօր ասում ենք կրել ենք, կրելու ենք։ Այո, կրելու ենք։ Պատասխանատվություն ենք կրելու հայրենիքի համար։ Կամայական հայի համար։ Շատ հաճելի կլինի, չէ՞ որ ասել հաղթելու ենք, բայց տեսեք ո՞նց են ապականի այդ բառը։ Դուք հասկանում եք, չի մնաց է այդ ոլորտը։ Դուք ասում եք, ինչի վրա խաղալ, չկա այդպես բան, որի վրա կարող ես խաղալ։ Չկա այդպես բան, որի վրա կարող ես խաղալ։ Որտեւ եթե նույնիսկ այսօր տանես այդ մարդու պատերը ոսկի քսես, ինքը ասելու է ժամանակավոր է, քսումա թափելու է, չի հավատում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։